Տնտեսվարողներն արդեն տևական ժամանակ բողոքի ակցիաներ են անում, գիտենք նաև ազգային ժողովում ևս մեկ անգամ եղել կառավարության մոտ բազմիցս ակցիաներ տեղի ունեցել են, այս անգամ ինչ է ակնկալում ազգային ժողովից։ Տնտեսական հանձնաժողովի հերթական նիստը այսօր նորից պիտի քննարկվի ասոցիացիաների կողմից եւ ՓՄԾ եւ իրավաբանների եւ փաստաբանների որոշումներ են ընդունվում առանց խորը գնահատման, ազդեցության, առանց բիզնես ոլորտի հետ քննարկումների, չգիտեմ, ինչ ասեմ, հիմա հաշվապաների եւ իրավաբանների համար տարվա կեսից վատթարացնող նորմ են ընդունել, իրանց տանում են ՆԴՍ-ի դաշտ միանգամից, որ տարվա կեսից վատթարացնող նորմ նույնիսկ չի թույլատրվում օրենքով Չէ, ես հաշվապահ չեմ, ես այսպես ասած ներկայացնում եմ հագուստի առք ու վաճառքը, բայց ուզում եմ միանշանակ ժողովուրդը հասկանա, որ այս հարկային փոփոխությունները հարկային բեռի ավելացման մասին են, թեպետ կառավարությունը տարբեր ձևակերպումներ է տալիս, որ փաստաթղթավորում են անում, որ խոշորի հետևից են գնում, բայց չէ, իրենք իսկ արդեն 18 միլիարդ մուտքեր են հարկային նաև իրանց արդյունքում ուսումնասիրելու, որ հասկացել են, որ պիտի ավելորդ լրացուցիչ մուտքեր լինի, բայց այս հարկային բեռի ավելացումը չարիքի փոքրագույնն է, այստեղ ամենակարևորը այն է, որ շրջանառության հարկը ուզում են վերացնեն որպես հարկատեսակ եւ բնականաբար ՓՄՁ-ի որպես այդպիսին հետեւողական եւ փուլային վերացումը Փուլային, այս օրենսդրական փոփոխությունները ՆԴՍ-ի մուտացիա է, ՆԴՍ-ի դաշտի նմանարկման պահանջների մոտարկում է, որը անհնարին է, ուղղակի 80%-ը, 90%-ը չի դիմանա այս մրցակցություն։ Այստեղ լինելու, չլինելու խնդիրը հասկանում եք, միանշանակ, հատկապես շրջաններում, ինչու՞ չէ, նաև քաղաքում։ Ես նախորդ անգամ այսի Տիգրան Մեծը քաղաքի կենտրոնն է, միած ոստեք տեսեք ինչքան խանութներ կան փակված։ Կառավարությունը ասում է, որդեգրել է քաղաքականություն սահմանի մեկ հարկային դաշտ, դա ԱՀ-ի հարկման դաշտն է։